Pashinyan-ը ամսի 21-ին հանրահավաք է հրավիրել իր խոսքով հաղթանակը նշելու համար։ Մինչև ընտրությունների արդյունքի մասին տեղեկանալը նման հայտարարությունը ինչպես կգնահատեք և կխնդրեմ մեկնաբանեք երեկվա ուրջի տեսարանը, որ ինչպես կարելի ասել սպառնալիքներ են հասնում այս դեպքում արդեն մուրճով։ Մուրճի ծանրադառնում և մուրճը, և մուրճից առաջ նրա բոլոր հայտարարությունները իրենց մեջ պարունակում են հանցագործության հատկանիշներ։ Ինչ է նշանակում, եթե որոշ անձի կպլստան, հետո ավելացնում է, նկատի ունեմ, քրեական օրենս գրքով նախատեսված հոդվածից, հա, հոդվածի տակ չեն ընկնի, ապա նրա նկատմամբ, ապա կգնանք նրա հետևից։ Սա հանցագործության հատկանիշ պարունակող հայտարարություն է, որտեղ է դատախազությունը Նիկոլ Փաշինյանի գրպանում, բնականաբար գրպանից դուրս չի գալու, բայց սրանք անդադար տևող հայտարարություններ են և կատարվող հանցագործություններ են։ Մուրճը հերթական իր հոգեվիճակի արտահայտումն էր, քիչ առաջ դրա մասին էի խոսում։ Այս մարդը հրաշալի գիտի, որ չի ունենալու ոչ մի դեպքում հաղթելու հնարավորություն, որևէ կերպ չի վերարտադրվելու, և հիմա հասարակությանը լարում է ժողովրդի դեմ։ Այսինքն այն մարդիկ, մեծամասնությունը, որը գնալու է և այլ քաղաքական ուժերի է ձայն տալու, որի արդյունքում ձևավորվելու է իշխանություն, այ հենց այս պահից, ավելի ճիշտ 5-6 օր առաջ սկսած և ընդհանրապես 3 տարի շարունակ, այս մարդկանց լարում է այն մարդկանց դեմ, որոնք կազմելու են մեծամասնություն։ Եկեք հիշենք, հոգևորականներին ինչ ասես ասեց, հիմա գիտնականների հերթն է հասել, հասարակությունը այն որ մասերի է բաժանում, եթե նախկինում սևեր սպիտակներ են, հիմա այսպես տարբեր մասերի։ Դուք պատկերացնում եք մի մարդ, կարող է արդյոք մի մարդու հոգեվիճակը լինել նորմալ, եթե նա հայտարում է, որ բոլորը սխալ են, ինքը միայն ճիշտ։ Չի լինում այդպիսի բան, աշխարհում չի լինում այդպիսի բան։ Երկրորդ հարցը հիշեցնեք, և հանրահավաք, որտեղ եք տեսել, որ հաղթող քաղաքական ուժը, այն էլ այնպիսի պայմաններում, ինչ որ մենք հիմա ունենք, հավաքվի հանրահավաքանի իր հաղթանակը կոնելու համար։ Դրա համար կարող են գնալ մի տեղ նստել, քեֆ անել, երկու ատել սալյուտ խփել, թեև հիմա ընդհանրապես դրա հնարավորությունն էլ չկա, որովհետև մենք գիտենք ինչ վիճակ ենք գտնվում։ Սա հստակ է, որ նախապատրաստում է ժողովրդին ամսի 21-ին իշխանությունը, օրինական ճանապարհով ձեռք բերված իշխանությունը ընտրությունների արդյունքում, որպեսզի խլի իրական քվեների միջոցով ձևավորված իշխանության ձեռքից։ Ես սրա համար էր, որ ես ոստիկանության կամ իրավապահ մարմիններին հատկապես կոչ էի անում լինել ուշադիր և անհրաժեշտության դեպքում իրականացնել օրենքով և սահմանադրությամբ իրենց վրա դրված լիազորությունները։